Եթե դուք ուրախ մարդ եք, սիրում եք անակնկալներ, յուրահատուկ խաղեր եւ պատրաստ եք ծիծաղել ողջ երեկո, ուրեմն ապրիլի 7-ին սպասում են ձեզ Հավանա ռեստորանային համալիրում։ Մայրության եւ գեղեցկության տոնին ձեր կանանց կշնորհավորեն Էրիկա, Սարգիս Արաքելյանը, Վարդան Բադալյանը, Ռուզաննա Անդրեասյանը, Նարեկ Բավեյանը, Գայա Արզումանյանը, Կարեն Մովսիսյանը, Արմոն Սենոն եւ իհարկե Արսեն Սաֆարյանը։ Ձեզ սպասվում է նաեւ Դավիթ Մաթեոսյանի եւ Արտակ Ադամյանի կատարումները եւ պարային յուրահատուկ համարներ։ Երեկոն կվարի Աշոտ Տեր Մաթեոսյանը։ Հավաննա, սպասում ենք ձեզ։